Դեպիցով ելքչունեցող զարգացող երկրների հարցերով ՄԱԿ-ի բարձր ներկայացուցիչ տիկին Ռաբաբ Ֆաթիմա, դեպիցով ելքչունեցող զարգացող երկրների խմբի նախագահ պարոն Լեմուկան Կվապե, հարգելի նախարարներ, խթանելով հավասար, մատչելի և ներառական տրանսպորտային փոխկապակցվածությունը, հանուն կայուն և դիմակայուն տնտեսությունների խորագրի ներքո անցկացվող դեպի ծով ելք չունեցող զարգացող երկրների հանդիպման հարգելի ներկայացուցիչներ, ողջունում եմ բոլորիդ Հայաստանի Հանրապետությունում այս կարևորագույն թեմայով կարևոր միջոցառումը կազմակերպելու և ներկա գտնվելու առիթով։ Պիտի արձանագրեմ, որ ընդհանուր առմամբ մենք ժամանակի ընթացքում նաև վերանայում ենք տրանսպորտային կոմունիկացիաների դերակատարումը այն առումով, որ սովորաբար մեր առաջին ընկալումը այն է, որ տրանսպորտային կոմունիկացիաները կարևոր են ապրանքների և մարդկանց տեղափոխության համար, բայց վերջին շրջանում նաև մեր օրակարգերի բերումով մենք արձանագրում ենք տրանսպորտային կոմունիկացիաների դերակատարման կարևորությունը տարածաշրջանային կայունության, անվտանգության և ընդհանրապես խաղաղության բերումով, խաղաղության պահանջի և խաղաղության հաստատման բերումով, որովհետև մեր համոզմունքն այն է, և մենք այդ համոզմունքը արտահայտում ենք թեմային առնչվող բոլոր միջազգային հարթակներում, որ խաղաղությունը առաջին հերթին ժողովուրդների տնտեսական, մշակութային, քաղաքական կապերի հնարավորությունը և առկայությունն է, իսկ այդ կապերը ակնհայտորեն չեն կարող տեղի ունենալ առանց տրանսպորտային կոմունիկացիաների, և այս է պատճառը, որ մենք տարածաշրջանային կոմունիկացիաների բացման շատ կարևոր թեմայով մեր մոտեցումները ամբողջացրել ենք խաղաղության խաչմերուկ նախագծի մեջ, որը ըստ էության տարածաշրջանային կոմունիկացիաները բացելու մասին է, և որը ըստ էության այդ թվում ուղիղ առնչություն ունի դեպի ծով ելք ունենալու ավելի մեծ հասանելիությունների հետ։ Դուք երևի տեղյակ եք, որ ավելի քան 30 տարի Հայաստանի սահմանները Թուրքիայի և Ադրբեջանի հետ փակ են, և այսօր մենք շատ ենք խոսում և քննարկում, և միջազգային հանրությունը, տարածաշրջանային երկրները, տարածաշրջանային կոմունիկացիաները բացելու հնարավորության մասին, և շատ կարևոր եմ համարում արձանագրել այս հեղինակավոր լսարանում Հայաստանի պատրաստակամությունը շատ գործուն և կոնկրետ քայլեր իրականացնել մեր տարածաշրջանում կոմունիկացիաների բացման վերաբերյալ, ինչը գործնականում արտահայտվում է մեր նախագիծը հետևյալում. Հայաստանի Հանրապետությունը պատրաստակամություն է հայտնում ստեղծել, վերականգնել երկաթուղային հաղորդակցությունը Ադրբեջանի և Հայաստանի միջև, ընդ որում երկու նախկինում գոյություն ունեցած երկաթուղիների միջոցով, առաջինը հյուսիսային ուղին է, որը կապում է ադրբեջանական Ղազախի շրջանը Հայաստանի Տավուշի մարզի հետ, և երկրորդը հարավային ուղին, որը այլոտ շարքում կապում է նաև Ադրբեջանի արևմտյան շրջանները Նախիջևանի ինքնավար հանրապետության հետ, ընդ որում մենք կարծում ենք, որ Ադրբեջանի արևմտյան շրջանները Նախիջևանի ինքնավար հանրապետության և ընդհանրապես արտաքին աշխարհի հետ կարող են կապվել նաև հյուսիսային ուղով, և այս պատրաստակամությունը մենք արտահայտել ենք պաշտոնապես և այսօր նույնպես արտահայտում ենք։ Հաջորդը վերաբերվում է ավտո ճանապարհներին, որը ընդ որում կարող է ունենալ հյուսիսային ուղի, այսպես ասած
միջին ուղի եւ հարավային ուղի, որը, ինչպես տեսնում եք, նոր հնարավորություններ կբացի մեր տարածաշրջանի համար եւ ըստ էության Հայաստանը խաղաղության խաչմերուկի միջոցով կարող է կապվել եւ կապել այլ երկրները հյուսիս հարավ առանցքով եւ արևելք արևմուտք առանցքով, ընդ որում մենք նույն խնդիրը եւ պատրաստակամությունը ցուցաբերում ենք նաեւ Հայաստան-Թուրքիա երկաթուղին բացելու առումով եւ Հայաստան-Թուրքիա երկու ավտոճանապարհները նախկինում գոյություն ունեցած վերակառուցելու եւ վերաբացելու առումով, որը կարծում ենք էական ազդեցություն կունենա ոչ միայն մեր տարածաշրջանի, այլեւ ընդհանրապես միջազգային տնտեսական հարաբերությունների եւ մշակութային կապերի, քաղաքական կապերի եւ ընդհանրապես գլոբալ անվտանգության հարցերի վրա։ Եվ շատ կարեւոր է արձանագրել, թե որոնք են այն սկզբունքները, որոնք մեր կարծիքով պետք է դրվեն խաղաղության խաչմերուկի գործարկման հիմքում, ավելի ճիշտ ոչ միայն մեր կարծիքով, այլև դրանք միջազգայինորեն ընդունված ակնհայտ սկզբունքներ են։ Առաջինը այն է, որ բոլոր ենթակառուցվածքները, ներառյալ ճանապարհները, երկաթուղիները, օդային ուղիները, խողովակաշարերը, մալուխները, էլեկտրագծերը պետք է գործեն այն երկրների իրավազորության եւ սուվերենության ներքո, որոնց տարածքով նրանք անցնում են։ Հաջորդ խնդիրը եւ սկզբունքը հետեւյալն է. յուրաքանչյուր պետություն իր պետական ինստիտուտների միջոցով ապահովում է իր տարածքում այդ կոմունիկացիաներում սահմանային հսկողությունը, մաքսային հսկողությունը եւ անվտանգությունը բոլոր ենթակառուցվածքների, այդ թվում դրանցով քաղաքացիների, բեռների եւ տրանսպորտային միջոցների անցումը։ Եվ ընդ որում ուզում եմ ընդգծել, որ այս խնդրի լուծման համար, ներառյալ անվտանգությունը ապահովելու համար, վերջերս Հայաստանի կառավարության որոշմամբ ազգային անվտանգության ծառայությունում ստեղծվեց հատուկ ստորաբաժանում, որի առանձնահատուկ նպատակը հենց տարածաշրջանային կոմունիկացիաների անվտանգության ապահովումն է։ Հաջորդ սկզբունքը հետևյալն է. բոլոր ենթակառուցվածքները կարող են օգտագործվել ինչպես ներքին, այնպես էլ միջազգային բեռնափոխադրումների եւ հաղորդակցության համար, եւ երկրները ենթակառուցվածքները օգտագործում են հավասարության եւ փոխադարձության սկզբունքի հիման վրա, եւ վերը հիշատակված սկզբունքների շրջանակներում կարող են տեղի ունենալ ընթացակարգերի որոշ պարզություններ փոխադարձության եւ հավասարության սկզբունքով։ Հարգելի ներկաներ, ինչպես նկատեցիք, Խաղաղության խաչմերուկ նախագիծը, որը այս քարտեզում արտահայտում է հիմնականում երկաթուղիները եւ ճանապարհները, կարող է օգտակար լինել նաեւ հյուսիս հարավ ներողություն արևելք արևմուտք եւ հյուսիս հարավ ուղություններով էլեկտրահաղորդման գծերի, մալուխների, գազատարների կառուցման եւ անցման համար, եւ իհարկե սա շատ ավելի մեծ եւ շատ ավելի գործընթաց է եւ նախագիծ է, քան տարածաշրջանային, ինչպես ասացի, արդեն միջազգայինորեն էական ազդեցություն կարող է ունենալ, եւ թեմայի հետ առնչվելով, ըստ էության այս նախագիծը առնչվում է դեպի ծով ելք չունեցող երկու երկրների, Հայաստանի Հանրապետությանը եւ Ադրբեջանին։ Այսօր էլ մենք ըստ էության դեպի ծով ելքի հնարավորություն ունենք բարեկամական եղբայրական Վրաստանի եւ բարեկամական Իրանի Իսլամական Հանրապետության միջոցով, բայց մենք կարծում ենք, որ խաղաղության խաչմերուկ նախագիծը կընդլայնի եւ Հայաստանի եւ Ադրբեջանի հնարավորությունները դեպի ծով ելքի, եւ նաեւ ընդհանուր առմամբ բեռնափոխադրումները, մուլտիմոդալ բեռնափոխադրումների ավելի լայն հնարավորություններ կստեղծի, ինչպես նաեւ այդ նշված ուղություններով շատ էական
Eacan hânaravoluțiuner care ogem bațifel naev Hova cașareri hamar, maluhneri hamar, electra Hagurtman, gățării hamar. Bați harche, ai să amenă hânaravore, ierb, Haistani, Ev Adăbejani Micev, Hastatvi Hagutun, Ev himnacan harță vor hânciume, incicanove hânaravor Hagutună. Հայաստանի եւ Ադրբեջանի միջև եւ ինչ սկզբունքների շրջանակներում այն պետք է տեղի ունենա։ Եվ ինչպես նշված է այս սահիկում, հիմնական սկզբունքները երեքն են, որոնցից մեկին ըստ էության ես արդեն անդրադարձա, որ տրանսպորտային համաձայնեցումները պիտի տրանսպորտային ապաշրջափակման մասին համաձայնությունները պիտի տեղի ունենան երկրների սուվերենության, իրավազորության, հավասարության եւ փոխադարձության սկզբունքի հիման վրա։ Հաջորդ սկզբունքը, առաջին սկզբունքը հետեւյալն է, որ Հայաստանը եւ Ադրբեջանը ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունը, այն ըմբռնմամբ, որ Հայաստանի տարածքը 29.800 քառակուսի կիլոմետր է, իսկ Ադրբեջանի տարածքը 86.600 քառակուսի կիլոմետր։ Հաջորդ սկզբունքը հետևյալն է, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև դելիմիտացիայի գործընթացը պետք է տեղի ունենա 1991 թվականի Ալմատի հռչակագրի հիման վրա, եւ նրանց համար, ովքեր գուցե լավ տեղեկացված չեն, ասեմ, որ Ալմատի հռչակագիրը մի փաստաթուղթ է, որով երկու իրողություն արձանագրվեց. Առաջինը, որ խորհրդային միությունը այլևս գոյություն չունի, եւ երկրորդը, որ խորհրդային հանրապետությունները, տվյալ դեպքում Ալմատի հռչակագիրը ստորագրած 12 հանրապետությունները անկախություն են ստանում խորհրդային հանրապետությունների վարչական սահմաններով եւ հետեւաբար վարչական սահմանները վերազում են պետական սահմանների եւ ստորագրած երկրները փոխադարձաբար ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունը այդ սահմանների հիման վրա։ Շատ կարեւոր է արձանագրել, որ այս երեք սկզբունքները, պայմանավորվածությունները արձանագրվել են Բրյուսելին տեղի ունեցած Երակոմ հանդիպումների արդյունքներով, մասնավորապես մայիսի 14-ին եւ հուլիսի 15-ին Եվրամիության խորհրդի նախագահ Շարլ Միշելի, Ադրբեջանի նախագահի եւ իմ հանդիպման արդյունքներով, եւ եթե Ադրբեջանը չի հրաժարվում այս պայմանավորվածություններից եւ սկզբունքներից, մոտ ապագայում Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագրի ստորագրումը դառնում է շատ իրատեսական։ Եվ իմ կողմից ուզում եմ ընդգծել, որ Հայաստանի Հանրապետությունը վերահաստատել է եւ վերահաստատում է հավատարմությունը նշված պայմանավորվածություններին, եւ հիմնական հարցը, որ ծագում է, ինչքանով է հավանական, որ առաջիկայում մոտ ապագայում Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագիր կստորագրվի։ Ընդհանրապես նաեւ այս հարցին պատասխանելու մի քանի մոտեցում կա, կենտրոնանալ, կարելի է կենտրոնանալ փաստերի վրա, որոնք վկայում են այն մասին, որ նման իրադարձության հավանականությունը մեծ չէ, եւ կարելի է կենտրոնանալ փաստերի, այնպիսի փաստերի վրա, որոնք վկայում են կամ խոսում են այն մասին, կամ կարող են ավելի դրական պատկերացում ստեղծել այն մասին, որ նման զարգացումների հավանականությունը մեծ է, եւ օբյեկտիվորեն պետք է ասել, որ երկու խումբ փաստերն էլ գոյություն ունեն, բայց քանի որ երեք տեղի է ունեցել շատ կարևոր իրադարձություն Հայաստանի եւ Ադրբեջանի միջև, տեղի է ունեցել գերեվարված անձանց փոխանակություն եւ Հայաստանի 31 ներկայացուցիչներ եւ 1 զինվորական լեռնային Ղարաբաղից Ադրբեջանի կողմից վերադարձվել եւ կամ հանձնվել է Հայաստանին, ես չէի ուզենա կենտրոնանալ հորետեսություն ներշնչող փաստերի վրա եւ կուզենայի առնվազն երեկվա իրադարձությունը համարել մի զրոյական կետ, որից մենք
că caroganang arnavază în porțe de Jancher Gorțadrel vorpezi, hetaga bolor lurere, avelișat văcaen, Hastani, Evadrăbejani Micev, Hauțean, Paimana Ghistura Grelu, Havana Canuțean, Mețațman, Evoște, Hakaraki Masin. Hargeli Nerkaner, Evas Mekankam, Vohciunumem Bolorit, Hatanelov, Havasar, Maceli Evnera Arakan transporta în pohcapac sfațuțiună, Hanun Caiun Ev Dimakaiun, Tantes Ciunneri, Horagri Nerko, Anskatsvoh, Handipman Arritov, Ev Ais Handipmana, Ais Karevor, Hortajovin, Mahtumem, Hajoguțiun, Voltev Kennarkvoh, Teman, Shat Karevore, Evinșpes Artenazi, Uni Vochmen Tantesakan, Ailev Kakakan, Anvatangain, Mushakutain, Եվ գլոբալ կայունությանը առնչվող համատեքստ եւ համոզված եմ, որ այսօրվա քննարկումները, հանդիպման քննարկումները, եզրակացությունները իրենց նպաստը կբերեն մեր տարածաշրջանի դեպի ծով ելք չունեցող երկրների եւ ընդհանրապես գլոբալ զարգացմանը, կայունությանը եւ անվտանգությանը։